հանրության գործով։ Շնորհակալություն, պարոն նախարար, Գեղամանոկյան խնդրում։ Պարոն Գազարը, նախ շնորհակալություն Հանրապետական Միջազգային Ինստիտուտի սոցհարցումը հալած ճյուղի տեղ ընդունելու։ Համաձայն այդ սոցհարցման Հայաստանի բնակության հարցվածների 52%-ը կարծում որ Հայաստանը սխալողությամբ է գնում, Նիկոլ Փաշինյանի վարկանիշտել ընդամենը 14%-ը։ Մի հարց եմ տալու։ Ես արդեն ոչ միայն ես, գործընկերներից շատերը մի երյակի մեջ տարապում են գլխավոր դատախազ, քնչական կոմիտե, ներքին գործերի նախարարություն, պարեկային ծառայություն։ Ձեր ամբողջ ստատիստիկայի մեջ չկար մի բան։ Քաղաքական նպատակահարմարությամբ, քաղաքական պատվերով մեքենաների, տրանսպորտի բերման ենթարկվելու դեպքերի մասին։ Շուրջ 40 մեքենա արդեն ամիսներ շարունակ գտնում է պարեկային ծառայության այդ տարածքում։ Պատճառաբանությունը ամենաաբսուրդայինն է, թե քնչական կոմիտեյում ինչ-որ բաներ կան, գլխավոր դատախազին հարցում են կուղարկում, քնչականը պատասխանում է, մայիսի ներկրված մեքենայի վրա հաղորդում կա, թե մի քանի ամիս առաջ դրանից հանցագործություն է կատարել։ Քաղաքական նպատակարմարությամբ երբ է պարեկային ծառայությունը դադարեցնելու նման արատավոր գործունեությունը, թե չէ ծիրուն թվերի մեջ, ծիրուն ամեն ինչի մեջ, երբ որ նայում ես իրական կյանքին, տիկին Արփինե Սարգսյանը դեռս կրակն անգել, ամեն հանձնաժողովրդին ասում, այդ գեղեցիկ բարերի մեջ իշտում ես, գետին տենում ես, թե ինչա կատարվում։ Պարոն Մարոկյան, թվերը մտահոգի չեն, այդքան էլ գեղեցիկ չեն, բայց աշխատանքը պետք է տեսնենք այդ թվերի մեջ և հեռանկարը։ Խոսքը դրա մասին, իհարկե ձեր հարցին դու իմանալ նախարարը կպատասխանի, բայց այստեղ գտնվում է նաև քնչական կոմիտեի նախագահ, այստեղ գտնվում է գլխավոր դատախազը, մյուս կառույցները, որոնք առնչվում են ձեր հարցի բովանդակության ինչ-որտեղ։ Այնպես որ հնարավորություն կունենանք բովանդակային գտնելու պատասխանները։ Պարոն նախարար, խնդրեմ։ Պարոն Մանուկյան, շնորհակալություն հարցի համար։ Նախ մայիս ամսով բավականին մեծ քանակությամբ տրանսպորտային միջոցներ են մենք տարել հատուկ պահպանող տարածք, և մի մասը, որը ենթակա է վարչական պատասխանատվության, վարչական պատասխանատվություն ենք ենթարկել և բաց ենք թողել, որի մասին դուք լավ տեղյակ եք, իսկ որ տրանսպորտային միջոցը տարբեր քրեական վարույթներով անցնում է, մենք այդ հարցի ինստումա կարող եք դիմել քնչական կոմիտեին, պարոն Մանուկյան։ Շատ լավ։ Ես ձեզ ցանկը կտամ, այն մեքենաներ, որ որևէ քրեական վարույթով չի անցնում, բայց պլաշատկում։ Հիմա Դալիճի ձախ կողմում, Լուսինե Բադալյան, Նարեկ Զենելյան, հետո աջ կողմում, Գեղամ ջան, շատ լավ։ Դենիել, դու էլ հարցնես։ Կենտրոնին կանցնենք, հետո Դենիելին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ զեկույցի համար, պարոն Ղազարյան, բավականին համապարփակ, շատ տեղեկատվություն հաղորդող զեկույց էր, և նաև ուզում եմ նշել հատուկ մեր քաղաքացիների համար, գործընկերների համար, որ